agora que juntos não querem negar-se, está conseguindo, porque tinha negar-se nenhum de nós. Já também não se lembra de que a gente está a pensar no papo amanhã, vamos passar na rapa de amanhã, o jogo de agora já está na rádio amanhã, o jogo de agora já está em casa, já na hora que é amanhã, local na que é hoje primeiro de amanhã, são bem rápido amanhã. Já também não se tinha em casa, não se tem deixado de posto para amanhã. Zezi spune între lemne, da? E? Stați? Eu am vrut gărățiune instanței, Alexander Cuciu Baieriț, mi tasnică pe s-a lupi ierinte la răce, da? Harghin Dagaran, Haitume Bunan, Sandru, Criatul Cuzul, Mi-Adrias, Artuș Mi-Adrias, Poșman. Deșvați Cuzul, e Pădare Sănii, Pădare Sănii, Հնդրում եմ Արգինի համարելին բացակայությունը և հետացքի են տատական միստը։ Միաժամանակ հնդրում եմ հաջում տատական միստը, որ և ժամանում հոցանիս են դերախոսական հաստապան Ալեքսանդր Կուչպայը։ Կամ իր միրակյան Բա որ տեղը չէ, բա դու կապ չեք հաստատում։ Ես ես հոսանգեցի պահողատով, երեկ անգամ կապը հաստատել է չեն կավասպտում։ Այսեն ինչ անշանը, դե պաշպարը խուսապումած է մետ կապում է չէ։ Բա հոսանգելու ու Ես հանցի հետ կապված բավոց պետ կանում։ Ես ասեմ, եթե չէ կարով, կամ դի հրաժարվեք ետ պաշպանից, նոր պաշպան բերեք, եթե չէ կարով նոր պաշպան բերեք, մի հանեն պաշպան դներկրավեք։ Ինչ ոս կարվա Ձեզ եք որ կարանավոր են, ձեր պաշմանը բացելով կգա։ Ասեք, մեղադրանքիքով։ Ինչ ես հանցի վերաբերը չկարով։ Երեք դարական միստա ես մարդան։ Ես ժորդին կանչմ ենք, մերում եք ահվան, վկաներին կանչմի պանեցարի տասնհինգ լոպեմ առաջ, որ իրան այնի այդ ապնտե ինքը պետքը լորում առաջում տաղական միստը մասնարցի անասկանալը։ Ու ակնայք չոր ոչ պաշյած վարկը ինձ առաջի է դատարան։ Համար գտում եմ, որ հետևորկան պետք է լինել, ու իրական պաղսել իրական լորում առաջի դատարան տաղական միստը է ոչ, դրանից բխող ապարոսկան դեպեցում էր համիրը։ Կա հարգերտատան ես երդիր կորոշում հայտում, կտում են, որ սա հաստարատարության նկատման պանարկավուս վերապելուկ է, նաև պետք է քննարկի պաշտպանի վարկածի կանոնների խախտումը դիմելով փաստաբանների պալատին, քանի որ Սերժան պաշտպանը տարբեր վաճառականություններով ընդդուք դատականիստից 15 րոպե առաջ համոզված են, որ դատական միստի մասին չէր կարող տեղեկանալ, այլ դատական միստերը վաղուցը նշանակում և պաշտ ծանուցվում է, ես էլ եմ գտնում, որ վստաց են, որ լողում արձին տանրավասյան ծարպանի դատական միստեր, եվ եկե պարզվի, խնդրում եմ դուժով կողմիներ այդ համարակվեք, որ տատատեսը փորձեն պարզել, ասում այսօր նմանատիպ դատական միստ կա, թե ոչ, և գտնում եմ, որ հարգերտական նաև պետք է հանրային պաշտպան այս գործով ներգրավի, քանի որ ես մոտավորապես կասկածում եմ, թե ինչի է նման փաստաբանի վարկագիծ ծապելու, բայց փորձում եմ փաստաբանի վարկագիծը պահել և
դուրս չկան սալոնների շնորհիվ։ Իրավահաջորդը։ Ամեն ինչ Ուրեմն արդյունքը խնդիրը ինչու՞ն է։ Դրանից բացի արգելքատան Համբաստանյանը մի պաշտպանել ու ներգրավված, դա կլինի, որ նա Ուրեմն նա զատական միստը երբ էր, հիշում եք հանձնում եմ միստի քարտուար տեղեկացրին։ Մայիսի 16-ի։ Մայիսի 16-ից մինչև սեպտեմբերի 27-ը, ամեն ամիս անցել։ Չորս ու երեքից ման, երեք ամսից ավել։ Այսինքն, երբ որ դատական միստը հետաձգվել է, դու տեղակի պայեց են պաշտպանին այսօր որ դատական միստի տեղի է ժամանակի մասին։ Այդ պահից։ Այսինքն երեք ամիս առաջ Համբաստանյանը իր պաշտպանին տեղեկացնում է այսօր որ դատական միստի տեղի է ժամանակի։ Եվ մենք հնչում ենք ստանում այսօր 27-03-2022 թվականի գրություն ենք ստանում, որ մարդ է առաջինածյալի կատարում կալանավորական միստը։ Եթե որ կալանավորական միստը ամեն էր դիշի։ Ուրեմն հիմա անադառնանք ենք, ես ձեզ նորից եմ բացատրում, ես հանգադա օրենք որ ես դրությունը կարգավորում, այնպես որ չմտածեք որ ձեզ, մենք ձեզ պաշտպանական իրավունքի չենք զրկել, Հիմա, եթե դու ունեք պաշտպան, որին կարող են ներգրավել, հաջորդ դատական միստին ներգրել։ Եթե ոչ, հիմա հայտարարենք, մենք որոշում կհասնենք առանց պաշտպանի գրասենյակի, ձեզ անվճար իրավաբանական օգնություն ցույց տալու համար կգրանցեք առանց պաշտպան։ Պարոն դատավոր, ձեր կրթությամբ ես մտկազմության հետ եմ հասկանում։ Ո՞ւմ է հասնել։ Իմ հաստատանում։ Հա, բայց հիմա անդառնանք երկրորդ հարցին։ Երբ դատական միստերերի սկզբանը ինչ են էտ սկզբից էլ չէ դումրել։ Դուք ունենք, ես նա ուղակի չէ ուղով ես էր ուղս պաշտպանում։ Ես մի անգամ ուղի ուղ տեսել։ Երի Պետրոսյան։ Առանջություն չունեմ իրա, չեմ շոշվում։ Ես կատաս պաշտպանում կոչպայի հետ։ Ուրեմն հիմա ձեզ ասեմ ինչ եք անել։ Դու նիստից հետո ձեր պաշտպանեց զրույցում։ Ես չգիտեմ, միգուցե կարող է ինչ-որ խնդիրներ կա, որ նա չի ուզում ներկայանա դատական միստերին ձեր հետ կապված բարձրաթիռության, ես չգիտեմ, մենք լինում այնպիսի շատ դեպքեր, որ սկզբնական ժամանակ համաձայնվում են, հետո ինչ-որ խնդիրներ առաջանում և այլ գործընթաց։ Բայց դա մեզ չի հետաքրքրում, մեզ հետաքրքրում նա, որ մեր դատական միստերը չի հետաքրքրում։ Դուք ձեր պաշտպանի հետ այսօր հիմա նիստից հետո զրույց ունենա։ Եթե հաջորդ դատական նիստին պատրաստականություն կա այդի ներկայումը դատական նիստին ձեր հետ կներեք։ Եթե ոչ, հաջորդ դատական նիստին եթե ցանկություն ունեք, կներգրա ձեր կողմից կբերեք այլ պաշտպան։ Կամ ընդհանրապես հրաժարվեք պաշտպանից, եթե այդպիսի ցանկություն ունեք։ Կամ նորից եմ ասում, եթե ցանկություն ունեք պաշտպան, բայց հնարավորություն չունեք, մենք ձեզ կապահովենք անվճար իրավաբանական հետևաբար երկու օրվա ընթացքում դատական նիստի կարգավորին տեղակայեք այս հարցերի վերաբերյալ, որպեսզի անտեղի հաջորդ դատական նիստը չհետացվի, եթե ցանկություն ունեք հայտնում ունենալ առանց պաշտպան, մենք որոշում կհասնենք առանց պաշտպան գրասենյակից կանչենք հաջորդ դատական նիստին, որպեսզի անտեղի մեր դատական նիստերը չհետացվի, հասկացա՞ք։ Հաշվի առնելով այս ինչ-որ դատարանի կողմից բարձրաձայն ես և հաշվի առնելով որ Համբաստանյանը պաշտպանական իրավունքով չի կարող խախտել միևնույն ժամանակ նաև այո իրավացիորեն դատարանը համապատասխան միստի քարտու արդյունքով ես ընդունում ճշտել իրաք համապատասխանը դատական միստերի ունեցել որ մարդում նույն ժամին այդ նույն բանի եթե ցանկություն է նաև գործի համարը տրամադրել դուժող կողմին, որպեսզի դուժող կողմներ ցանկություն հայտնել։ Իսկ ինչ վերաբերում է այս հանգամանքին, այսօրվա միստը մենք հասնել չենք կարող շարունակել, պետք է հետաձգեն այս բոլոր հարցերը երկու օրվա ընթացքում բարձրաբանել ու դատական միստի քարտուղարին տեղակայել, որպեսզի մեր դատական միստերը հիմա, այսպես ասեմ,
մենք սպասենք միջազգականիստին գա, ասեք գիտեք ինչ կա պարոն Գաբրելյան, իմ պաշտպանը չի գալու, բարձրագույնությունը չեն կարողանում տալ, չգիտեմ ինչ-ինչին, դերա արեք մի հատ էլ արեք պաշտպան, հիմա մի հատ էլ նորից արեք պաշտպան նորից, մենք էլ ենք ծանրաբերված են, որ դատականիստերը շատ կարճ ժամանակում հնարավոր չի նշանակել, դրա համար ես հանգամանքներ հաշվի առնելով պետք է փոքր ամեն ողջանում ժամկետներ կան և այլ եղիվատը հասարձել է։ Նոյեմբերի 1-ին։ Չէ, նոյեմբերի 1-ին չէ։ Ձեզ աշխատանքի չկտրենք, որ կարողանանք կնարգելավ կամ։